Լիդիանը պարտավորվել է կենսաբազմազանության պահպանության համար լավ արդյունքի հասնել, ոչ բոլոր ընկերություններն են այդ առումով ճիշտ ներդրում անում։ Լիդիանը անկեղծ պարտավորություն է ստանձնել, և հենց դրա շնորհիվ ես ինքս պատրաստակամ եմ աշխատել ընկերության հետ, քանի որ հավատացած եմ, որ կարող ենք հասնել այդ նպատակներին։ Ես հուսով եմ, որ Լիդիանի օրինակը կկիրառեն Հայաստանում գործող մյուս հանքարդյունաբերական ընկերությունները ևս։Thus far, I have been satisfied with Միջ այժմ կատարված աշխատանքները համապատասխանում են միջազգային ստանդարտներին եւ ես դա լիովին բավարարում եմ։ Եվ որտեղ ես նկատառումներ եմ ներկայացնել բարելավման համար, ընկերությունը այդ նկատառումները հաշվի է առել, ես դեպքում ամենևին կանխակալ չեմ։ Այն տեխնոլոգիաները, որը որ նախատեսվում են ներդնել Լիդիան Արմենյան ընկերությունը իր գործունեության մեջ, դա միայն ողջունելի է, եւ առավել եւս, երբ որ ամեն ինչ տարալվացումը, ոսկու կորզումը կատարվում է փակ ցիկլով, ապագայում մենք սպասում ենք, որպեսզի հանքը շահագործվի, եւ այդ շահագործումը արդեն այդպես ասեմ, գործնականորեն մեր ժողովուրդը զգա, տեսնի, որ շրջակա միջավայրի հետ կապված բոլոր խնդիրները իրականացվում են այդ կազմակերպությունում բարձր մակարդակով։ Կարող ենք ասել, որ Լիդիանը շատ լավ է հետևում միջազգային չափանիշներին և պահանջներին։ Լիդիանը փորձում է նվազագույնի հասցնել ազդեցությունները և դրան կանում է համապատասխան քայլեր ձեռնարկելով։ Օրինակ, Լիդիանը հատուկ տարածք է առանձնացրել, որտեղ չի լինելու հանքարդյունաբերություն, այդտեղ պահպանվելու են կենդանիները և բույսերը, և հետո նպաստելու են ջերմուկի շուրջ ազգային պարկի ստեղծման ծրագրին։ Արդեն երկար տարի աշխատում եմ բնապահպանական բնագավառում, և Հայաստանում առաջին կազմակերպություններից մեկն է, որ իրոք շահագրգռված է բնության պահպանությամբ։ Պահպանել այն, ինչ հնարավոր է, դա իսկապես շատ լավ և հետաքրքիր մոտեցում է։ Մեր մյուս կազմակերպություններին խորհուրդ կտայի օրինակ վերցնել Լիդիանից։ Մենք երբևէ չէինք աշխատի այս խմբում, եթե չհավատայինք, որ հանքարդյունաբերությունը կարող է ապահով լինել իշխան ժողովրդի։ Մենք մի քանի անգամ այցելել ենք տարածք, ուսումնասիրել ենք ոչ միայն տեղանքը, այլ նաև խոսել ենք այդ տարածքում ապրող մարդկանց հետ։ Մեր դիտարկումներով Լիդիանը ստեղծել է բոլոր հզորությունները և սոցիալական, և աշխատանքային, և բնապահպանական անվտանգություն ապահովելու համար, և պատասխանատու հանքարդյունաբերություն իրագործելու համար։ Եվ մենք տեսել ենք, որ օրինակ բնապահպանական և սոցիալական հանձնառությունների առումով ընկերությունը կոնկրետ կատարել է և կատարում է իր պարտավորությունները, այսինքն համակարգը կա, բոլոր մեխանիզմները գործում են։